Մարզպետանի աշխատանքային խորհրդակցության ընթացքում ներկայացվեց մարտ ամսվա սեփական եկամուտների հավաքագրումը մարզի համայնքների կողմից։ Ֆինանսական և սոցիալ-տնտեսական վարչության պետ Սևակ Հովանեսյանն ասաց, որ ինչպես հունվար և փետրվար ամիսներին, այնպես էլ մարտին հատկապես ցածր են հողի հարկի հավաքագրման ցուցանիշները։ Ընթացքի մեջ է կառավարության կողմից մատչելի գներով տրվող պարարտանյութի և դիզելային վառելիքի դիմաց գումարների հավաքագրումը։ Ընդհանուր առմամբ հավաքագրվել է 197 միլիոն դրամ 1646 տոննա պարարտանյութի համար։ 46 համայնք արդեն վճարել է 1295 տոննա պարարտանյութի դիմաց։ Մարզպետը հորդորեց արագացնել գումարների հավաքագրումը հակառակ դեպքում հրաժարվել պահանջից։ Քանի դեռ չի եկել մարզ, ընդհանրապես չեն բաժանել։ Ժողովրդի մոտ մի քիչ կասկածը առաջացել։ Հիմա հում 1300 տոննան բաժանել են, էլի չնա կասկածի տեղից տալի։ Բոլոր մարզերից խնդրում են պարարտանյութ։ Հայտը տվել ենք ու քնել։ Հայտը ներկայացրել ենք դիզվառելիքի ամենաքիչը։ Ու գոնե չենք էլ կարում վճարեն։ Չունեն հայտ չներկայացնեին, ի՞նչն է պատճառը, որ ներկայացրել են ու չեն վճարում։ Կառավարության երկրորդ հրատապ ծրագրի շրջանակներում նախատեսված շինաշխատանքներն արդեն մեկնարկել են և կավարտվեն առաջիկա 1-1.5 ամսվա ընթացքում։ Այս առումով մարզպետն առաջին հերթին կարևորեց աշխատանքների որակը։ Արթուր Նալբանդյանն արսակուրտի մեջ է լինելու մինչև մայիսի 6-ը, նա հանձնարարեց վարչությունների և բաժինների պետերին ավելի զգոն լինել և հետևողական յուրաքանչյուր մանրուքի նկատմամբ։ Նրան փոխարինելու է փոխմարզպետ Արսեն Դարփինյանը, լոռու մարզպետարանի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։